Հիմա բուն ծրագրի մասին, ձեզ հետաքրքրող թեմայից։ Անցած անգամ ձեր մասնակցությամբ, աջակցությամբ, ներկայությամբ և վկայությամբ ես հայտարարեցի, որ երկու խորհրդարանական երկու խմբակցությունները պատրաստակամություն են հայտնել և երկու անգամ հայտարարեցի քվեարկելու ժողովրդի կողմից ընդունված վարչապետի թեկնածուին անվստահություն հայտնելով ներկա կառավարության ղեկավարին։ Նրանց ձայները 35-ն են։ Տեղեկացնեմ ձեզ, որ երկու անգամ, մեկը ծրագրված, մեկը ոչ, հանդիպել եմ անկախ պատգամավոր պարոն Իշխան Զաքարյանի հետ, իր կարծիքն իմանալու մասին։ Եվ վերջինս, սիրելի ժողովուրդ, որոշակի մտածումներով չի մերժել միանալու այս գործընթացին։ Ես ենթադրում եմ, որ առաջին անգամ կարող ենք ասել, որ ընդդիմադիր խմբակցությունները հաղթահարել են առաջին փուլը, որը կարևոր է արձանագրել, սակայն մնացել է չափազանց կարևոր երկու հարցերի լուծումը՝ վարչապետի թեկնածուի և պակասող 18 պատգամավորների աջակցության հարցը։ Առաջիկա օրերին մենք պիտի լուծենք նաև այս հարցերը։ Մենք կամաց համբերությամբ, համառությամբ, հավատքով, համոզումով հասնելու ենք այնտեղ, որտեղ պետք է հասնենք ճշմարտության հաղթանակին։ Ուզում եմ ձեր առջև անկեղծ ասել, շատ անկեղծ, ես բաց ու թափանցիկ եմ եղել, նույնիսկ ես բեմի վրա միշտ գալիս եմ մտքիս խորան ասելու, ես բեմի վրա ոմանք քննադատել են, ոմանք ինչ են ասել, ինչ են, կապ չունի, այն եմ ինչ կան, ձեր առջև կանգնած։ Եվ այո, շատ անկեղծ եմ ասում ձեզ, ժողովուրդ, ես պատրաստ եմ ցանկացած պատասխանատվություն ստանձնել, ցանկացած, մի րոպե, ցանկացած պատասխանատվություն, Հայոց Հայրապետի օրդությամբ, Աստծո կամքով և բնականաբար մեր ժողովրդի ցանկությամբ, ցանկացած կապ չունի որևէ աստիճանի, ամենա ինչ աստիճան որ կա, սակայն կան հարցեր, որոնց վերաբերյալ պետք են և անհրաժեշտ են իրավական դաշտում իրավաբանների հետ քննարկումները, որոնք վստահ են, որ երկու օրվա ընթացքում կհստակեցվեն և կներկայացվեն ձեզ։ Միաժամանակ այս հարցերը բոլոր իմաստներով պետք է քննարկվեն քաղաքական բոլոր ուժերի հետ և ես առաջիկային ծրագրում եմ դա անել
ինչպես հայտնեցի ձեզ, առանց խտրության, ընդ որում նաև քաղաքացիական պայմանագրի ուսակցության եք, կամ խմբակցության եք, ծափա արեք։